Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակի 2023 թվականի գործունեության հաշվետվությունն է լսել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նախ փոխվարչապետի համակարգած աշխատանքների հիմնական ուղղությունների մասին է զեկուցվել, որից հետո Մհեր Գրիգորյանի խորհրդականները ներկայացրել են հանրային կառավարման բարեփոխումների, թվայնացման, Հայաստանի զարգացման գործընկերների հետ և միջազգային տնտեսական ինտեգրման ուղղությամբ արձանագրված առաջընթացը։ 2023 թվականի դրությամբ կառավարության ծրագրով նախատեսված է եղել 50 ռազմավարական փաստաթղթի մշակում, ընդունվել է 22-ը և մշակվում են 14-ը։ Որոշ փաստաթղթերի վերաբերյալ քննարկումների արդյունքում որոշում է կայացվել դրանք կամ կոնսոլիդացնել, կամ ռազմավարություն մշակելու փոխարեն միանգամից օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալ։ Փաստաթղթերը հիմնականում վերաբերում են մարդկային կապիտալի, տնտեսական զարգացման, օրենքի գերակայության, անվտանգության և հանրային կառավարման ուղղություններին։ Միջազգային ստանդարտներին համապատասխան մշակվել է ռազմավարական կառավարման նոր համակարգ, որի արդյունքում ըստ զեկուցողի կառավարումը կդառնա առավել արդյունավետ։ Մշակված համակարգը համապատասխանում է ԱՐԿԱ ստանդարտներին և ամենակարևորը այն համապատասխան է ՍԵՊԱ-ով ստանձնած մեր հանձնառություններին և տնտեսական համագործակցության և զարգացման կազմակերպության ՍԻԳՄԱ նախաձեռնության հանրային կառավարման բարեփոխումների սկզբունքներին, որոնց համապատասխանությունը Եվրամիության անդամակցության համար փափուկ նախապայման է համարվում։ Հաշվետվության ընթացքում ներկայացվել են հանրային ծառայությունների թվայնացման և որակի բարելավման ուղղությամբ իրականացված աշխատանքները, հաստատվել է տվյալների քարտեզագրման և դասակարգման մեթոդաբանությունը, որի հիման վրա գրեթե ավարտել են հանրային իշխանության բոլոր մարմիններում տվյալների քարտեզագրման գործընթացը և հիմա դասակարգման փուլում են, առաջիկային որոշում կունենան, թե որ տվյալներն են պահվելու անպայն դիրույթում։ Քննարկվել են օրենսդրական 3 նախագծեր՝ հանրային տեղեկատվության մասին, կիբերանվտանգության մասին և բնակչության պետական ռեգիստրի մասին օրենքների նախագծերը, և 3-ն էլ արդեն գտնվում են պաշտոնական շրջանառման փուլում։ Ներկայացվել են նաև մարմինների թվայնացման պորտֆելները, որի արդյունքում ապահովվել է թվայնացման գործընթացների համապատասխանությունը պետության որդեգրած թվային ճարտարապետության հիմնական սկզբունքներին։ Հաստատվել է 9 թվային համակարգի բիզնես քեյս և արդյունքում պետական մարմինները արդեն մեկնարկել են կամ գնումների գործընթացը, կամ էլ արդեն կառուցում են թվային պորտալները։ Ազգային ունականացման ԵՍՄ համակարգը ամբողջությամբ գործարկված է, փոխվարչապետի խորհրդականը ներկայացրել է նաև կենսաչափական անձնագրերի և նույնականացման քարտերի մրցույթի ընթացքը։ Առաջին փուլը նախավորակավորման փուլը ավարտվել է, և 3 միջազգային կազմակերպություն են անցել երկրորդ փուլ, ծառայությունների նախագծման ուղեցույցը UI/UX ստանդարտները ևս մշակվել են ու հաստատվել են բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի հրամանով, ծառայությունների մատուցման միասնական հարթակ կետեմ հարթակը գործակալության ջանքերով արդեն լայվ է ու հասանելի է քաղաքացիներին։ Հաշվետվության ընթացքում անդրադարձ է կատարվել միավորված ազգերի կազմակերպության, Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության, միջազգային ֆինանսական կազմակերպությունների հետ իրականացված աշխատանքին։ Վարչապետին զեկուցվել են նաև Հայաստան-Եվրամիություն գործակցությամբ իրականացված համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի կիրարկման առաջընթացը, ԵՄ տնտեսական և ներդրումային պլանի ներքո մշակված 5 ուղենիշներով իրականացվող միջոցառումների ընթացքը և ձեռքբերված պայմանավորվածությունները։ Զեկուցվել են նաև Եվրասիական տնտեսական միության և ԱՊՀ-ի հետ կատարված աշխատանքները, նաև փոխվարչապետի համանախագահությամբ գործող միջկառավարական հանձնաժողովների գործունեության ընթացքը։ Վարչապետ Փաշինյանը կարևորել է ոլորտային ռազմավարությունների իրականացման մշտադիտարկումը, միջազգային գործընկերների կողմից իրականացվող ծրագրերի համադրումը կառավարության ծրագրերի հետ և տվել կոնկրետ հանձնարարականներ։ Վոլոդիա Մուշեղյան, Լուրեր։